Բարև ձեզ։ Մենք Հայաստանի կառավարությունում ենք։ Այս հանդիպումը հատուկ ռեժիմով է։ Մեր զրուցակիցը վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բարև ձեզ, արգելի վարչապետ։ Բարև։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն։ Պատերազմի ավարտից անցել է 3 ամսից ավելի ժամանակ։ Մենք կարող ենք արդեն ֆիքսել մեր հրատապ խնդիրը Հայաստանի ներսում է, թե Հայաստանի շուրջ զարգացումներում։ Ըստ էության մենք գտնվում ենք պատերազմի հետևանքների հաղթահարման փուլում եւ իհարկե կան հետևանքներ, որոնք անհաղթահարելի են։ Մասնավորապես նկատի ունեմ մեր անկած եղբայրներին, մեր նահատակներին, որոնց ցավոք սրտի այլևս չենք վերադարձնի։ Իսկ ընդհանուր առմամբ մենք իհարկե այսօր ունենք եւ ներքին եւ արտաքին մարտահրավերներ եւ իմ գնահատմամբ թե ներքին եւ թե արտաքին մարտահրավերները կապվում են անվտանգային իրավիճակի հետ եւ սա էր պատճառը, որ պատերազմի ավարտից անմիջապես հետո ես որպես առաջնային խնդիր ձևակերպել եմ Հայաստանում եւ Հայաստանի շուրջ անվտանգություն եւ կայունություն ապահովելու օրակարգը եւ չենք կարող ասել, որ այդ խնդիրը 100%-ով լուծված է, բայց կարծես թե մենք վստահ քայլերով գնում ենք այդ ուղղությամբ։ Խոսքը անվտանգային նոր համակարգի մասին է, եթե հաշվի առնենք, որ նախկինը պարտվել է։ Գիտեք, անվտանգային համակարգ ասելով պետք է պարզաբանենք ինչ նկատի ունենք, դուք ինչ նկատի ունեք։ Ես նկատի ունեմ մեր սահմանների պաշտպանությունը, մեր հարաբերությունները անմիջական հարևանների հետ։ Ըստ էության մենք ինչպես նախկինում հիմա էլ գտնվում ենք արտաքին անվտանգության նույն համակարգում, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում եւ պետք է արձանագրել, ես առիթ ունեցել եմ ասելու, որ մենք նախկինում որոշակի առնվազն հանրային մակարդակում թյուր ըմբռնում ենք ունեցել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մեր նկատմամբ ունեցած պարտավորությունների վերաբերյալ եւ ասել եմ, որ նրանք շատերը ասում են, թե ինչու հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը չի միջամտել ռազմական առումով Ղարաբաղյան պատերազմին, պատասխանը պարզ է, որովհետև ՀԱՊԿ պարտավորությունները ձևակերպված են Հայաստանի միջազգայինորեն ճանաչված սահմաններից ներս, դրանից դուրս ըստ էության նման պարտավորություններ ձևակերպված չեն եւ իհարկե Հայաստանի սահմաններից ներս էլ մենք ունեցել ենք անվտանգային մարտահրավերներ եւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը այդտեղ կամ պայմանագրի կազմակերպության մեխանիզմները այդտեղ որոշակի դերակատարում ունեցել են եւ դա պետք է խոստովանել։ Ինչ վերաբերում է ընդհանուր մեր անվտանգային տարածաշրջանային համակարգին, մենք իհարկե պետք է ձեռնմուխ լինենք բանակի բարեփոխումներին, կառուցվածքային բարեփոխումներին, բովանդակային բարեփոխումներին, մասնավորապես սպառազինությունների մասով եւ ընդհանրապես ռազմավարական բովանդակության մասով եւ բացի դա իհարկե մենք պետք է գնահատենք այն իրադրությունը, որ ունենք տարածաշրջանում եւ գնահատենք այն դերը եւ նշանակությունը, որ ունենք տարածաշրջանում, գնահատենք այն հարաբերությունները, որ ունենք տարածաշրջանում եւ տարածաշրջանում եւ տարածաշրջանի հետ մեր ռազմավարական երկարաժամկետ օրակարգը պետք է ճշգրտենք։ Սա թերևս ամենակարևոր անելիքներից է։ Սյունիքում մենք անլուծելի խնդիր ունենք։ Ինչ իմաստով։ Սահմանի, բնակավայրերի, հակառակորդի հետ կամ հարևանի հետ շփման գծի։ Ես կարծում եմ, որ ոչ, մենք չունենք անլուծելի խնդիր, սա չի նշանակում, որ մենք չունենք խնդիրներ, բայց կարծում եմ, որ Սյունիքում անվտանգային որոշակի երաշխիքների համակարգ գործում է, պարզ է, որ միջավայրը փոխվել է եւ այդ փոխված միջավայրի
բերումով արդեն կան որոշակի լարումներ, բայց ես համոզված եմ, որ այդ լարումները ժամանակի ընթացքում կմեղմվեն, մանավանդ որ մենք մտադիր ենք լայնածավալ սոցիալ-տնտեսական ենթակառուցվածքային ծրագրեր իրականացնել Սյունիքում եւ ընդհանուր առմամբ մեր խնդիրն է այսօր Հայաստանի եւ Արցախի շուրջ հնարավորինս բարենպաստ միջավայր ձևավորել եւ ձևակերպել եւ դա այն ամենօրյա խնդիրն է, որի վրա մենք աշխատում ենք։ Սյունիքի կապակցությամբ անհանգստության հետ կապ ունի ապաշրջափակման գործընթացը։ Գիտեք, ընդհանրապես կարծում եմ ցանկացած միջավայրի փոփոխություն անխուսափելիորեն բերում է որոշակի մտահոգությունների եւ անհանգստությունների։ Ինչ վերաբերվում է կոմունիկացիաների բացման թեմային, կարծում եմ, որ այդ խնդրի կառուցողական եւ փոխշահավետ լուծումը այն գործոններից է, որը մեր տարածաշրջանին կարող է բերել երկարատև եւ կայուն խաղաղություն եւ բացի երկարատև եւ կայուն խաղաղությունից բերել նաեւ որոշակի տնտեսական օգուտներ, փոխել մեր տարածաշրջանի եւ նաեւ Հայաստանի տնտեսական դիմագիծը եւ պոտենցիալը, ինչը ամենևին չի նշանակում, որ այդտեղ չկան մարտահրավերներ, որոնք պետք է կառավարվեն։ Ամեն ինչը, ընդհանրապես ամեն ինչը ունի մարտահրավերներ, բայց ելի ռազմավարական ընտրության հարց է, եւ ես կարծում եմ, որ իսկապես դուք խոսեցիք, հարց բարձրացրիք տարածաշրջանի մասին եւ կոմունիկացիաները թերևս այն անոթներն են, որոնք մեզ կապում են տարածաշրջանին եւ տարածաշրջանը կապում են մեզ, տարածաշրջանը կարևոր են դարձնում մեզ համար եւ մեզ կարևոր են դարձնում տարածաշրջանի համար եւ մենք այս օրակարգը պիտի ձևակերպենք, պիտի հասկանանք այն սպառնալիքները, որոնք կարող են բխել, մարտահրավերները կարող են բխել միջավայրային այս փոփոխություններից եւ ձևակերպենք այն մեթոդները, որոնցով մենք պետք է կառավարենք այդ մարտահրավերները։ Քանի որ ապաշրջափակումից խոսեցինք, ով է ամենաշահագրգիռ կողմը այս գործում։ Գիտեք, ես կարծում եմ, որ եթե մենք հետևենք ինչ է կատարվում տարածաշրջանում, մենք կտեսնենք, որ բոլորն են շահագրգիռ, առանց բացառության բոլորը։ Ռուսաստանն է շահագրգիռ, Վրաստանն է շահագրգիռ, Իրանի Իսլամական Հանրապետությունն է շահագրգիռ, Ադրբեջանն է շահագրգիռ, Թուրքիան է շահագրգիռ, այլ բան, որ Հայաստանի Հանրապետությունն է շահագրգիռ, այլ բան, որ յուրաքանչյուրի շահագրգռությունը կամ ունի ընդհանրություններ ուրիշների շահագրգռությունների հետ եւ տարբերություններ ուրիշների շահագրգռությունների։ Այսինքն ֆիքսենք մեր մասնաբաժինը այստեղ։ Եվ այստեղ է, որ պետք է հետևական քննարկումների արդյունքում կարողանանք հանգել տարբերությունների, պատկերացումների տարբերությունների մեղմացման եւ ընդհանրությունների ընդգծման։ Տեսեք տարածաշրջանային հունվարի 11-ի հայտարարությունից հետո էականորեն ակտիվացել են աբխազական երկաթուղու վերաբացման մասին քննարկումները, ինչը շատ դրական է, ակտիվացել են Պարսից ծոցը Սև ծովին կապելու երկաթուղային գծի շուրջ քննարկումները եւ այս շահագրգռությունները իհարկե առավել հետաքրքիր են դարձնում թեման, ելի եմ ասում, ինչ ամենևին չնշանակում, որ այդտեղ չկան մարտահրավերներ, բայց միևնույն ժամանակ արձանագրենք, որ միևնույն ժամանակ չի նշանակում, թե այդտեղ չկան շատ կարևոր հնարավորություններ, որոնց նկատմամբ ճիշտ դիրքավորվելը ռազմավարական նշանակություն ունի Հայաստանի համար։ Գերիների խնդրում կա նախապայման մեր առջև դրված։ Գիտեք, իհարկե ցավոք սրտի Ադրբեջանը փորձում է գերիների խնդիրը դարձնել նաև սակարկման առարկա
ինչը տեղին չէ մի պարզ փաստի բերումով, որ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ հստակ արձանագրված է գերիների, պատանդների եւ այլ պահվող անձանց վերադարձնելու հստակ պարտավորություն։ Բոլորը բոլորի դիմաց։ Այո, ընդ որում ելի եմ ուզում կրկնեմ, որովհետեւ նույն Խծաբերդի միջադեպի հետևանքով գերեվարված մեր զինվորների հետ կապված ամենատարբեր մեկնաբանություններ են արվում, նրանք ռազմագերի են, նրանք ռազմագերի չեն։ Այս մեկնաբանությունները տեղին չեն, որովհետև նոյեմբերի 9-ի հայտարարությունը ոչ միայն ռազմագերիների մասին է, այլև գերիների, պատանդների, այլ պահվող անձանց։ Բայց ինչու է Ադրբեջանի ղեկավարը ընտրել այդ։ Եվ ես ուզում եմ ընդգծել, որ դա եռակողմ հայտարարություն է եւ այդ հայտարարության վերաբերյալ եւ այդ հայտարարությամբ ձևակերպված պարտավորությունները եւ կիսում են հայտարարության տակ ստորագրած բոլոր 3 կողմերը եւ մենք ինտենսիվ աշխատում ենք որպեսզի հնարավորինս արագ լուծում տանք այդ հարցին։ Մենք պայմանագրի կետերը կարծես թե կատարում ենք անթերի։ Մյուս կողմը խախտում է այդ պայմանավորվածությունը։ Ինչու ենք մենք շարունակում մեր այդ վարքագիծը, չդնելով պայման, քանի դեռ այն խնդիր 8-րդ կետը մասնավորաբար չի բավարարվել, մենք չենք գնում առաջ ոչ մի կետում։ Գիտեք, նախ ես կարծում եմ, որ պետք է ամեն ինչ անել, որպեսզի process-ները չմտնեն փակուղի։ Եվ մենք շարունակում ենք այնքան ժամանակ աշխատել թեմայի վրա եւ օրակարգի շուրջ շարունակում ենք աշխատել այնքան ժամանակ, քանի դեռ տեսնում ենք, որ իրական հնարավորություն կա, որպեսզի մենք խնդիրը լուծենք։ Եվ մենք իրական հնարավորություն կա, որ մենք ունենանք կոնկրետ արդյունքներ։ Երբ որ մենք տեսնենք, որ նման հնարավորություն չկա, իհարկե ժամավաճառությամբ չենք զբաղվի։ Այսինքն իրական հնարավորությունը կա։ Իհարկե կա իրական հնարավորություն, այդ խոսակցությունը գնում է այդ թեմայի շուրջ մենք մշտական կապի մեջ ենք Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, այդ թեմայի շուրջ Հայաստանի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների միջև շփումներ են տեղի ունենում եւ իհարկե կա հույս եւ համոզմունք, որ այդ խնդիրները կլուծվեն։ Այլ բան է, թե ինչ ժամկետներում, հասկանալի է, որ այստեղ ամեն րոպեն, ոչ թե ամեն օրը, այլ ամեն րոպեն շատ ծանր է, շատ կարևոր է, առաջին հերթին գերեվարված եւ անհետ կորած մեր եղբայրների ընտանիքների համար, բայց ես ուզում եմ հավաստիացնել, որ ամեն րոպեն նույնքան կարևոր եւ նույնքան ծանր է կառավարության համար, ինձ համար, որովհետև ի վերջո դա ծանր պատասխանատվության րոպեներ են եւ մենք պարտավոր ենք այդ պատասխանատվությունը կրել։ Այսինքն այնուամենայնիվ կա մի ժամանակափուլ, որից այն կողմ ձգել հնարավոր չի այս խնդիրը։ Գիտեք ինչ, քանի դեռ մենք տեսնում ենք, որ հարցի լուծման հնարավորությունները իրական են, ընդ որում մինչև այս պահը 69 գերի է վերադարձվել եւ մենք պիտի շարունակենք աշխատել այնքան մինչեւ բոլորը վերադարձվեն։ Հայաստանի ներսի մասին կա ներքաղաքական ճգնաժամ ձեր դիտարկմամբ։ Գիտեք, ներքաղաքական ճգնաժամ ասելով պետք է հասկանանք դրա պարամետրերը։ Եթե նկատի ունենք կա կառավարություն, կա խորհրդարանական մեծամասնություն, կառավարությունը եւ խորհրդարանական մեծամասնությունը կայուն են, իսկ որ իհարկե յետպատերազմական շրջանում Հայաստանում շատ հարցեր են ծագել եւ այդ հարցերը պետք է ստանան պատասխաններ, դա էլ ակնհայտ է։ Եվ իհարկե կառավարությունը գիտակցում է իր պարտավորությունը այդ պատասխանները գտնելու հարցում կառուցողական լինելու իմաստով եւ մենք իհարկե պատրաստ ենք դրան։ Դուք գիտեք, որ նախորդ տարեվերջին
ես հանդես եկա առաջարկով առաջին հերթին խորհրդարանական ուժերին ուղղված իրականացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ 2021 թվականին։ Բայց այդ առաջարկը մերժվեց եւ մեզ համար ակնհայտ էր, որ եթե մենք տեսնում ենք արտահերթ խորհրդարանական ընտրությունները որպես գործիք պարպելու այն լարվածությունը փոխելու մթնոլորտը, որը պատերազմից հետո հասկանալիորեն հաստատվել է Հայաստանում, ցավոք սրտի մենք տեսանք, որ կան ուժեր, որոնց համար ուղիղ հակառակն է եւ ոմանք խորհրդարանական ընտրությունների հնարավորությունը, որը մերժվում է իրենց կողմից եւ այս հետեւությունը բխում է այդ մերժումից, մտադիր են օգտագործել որպես ռադիկալ գործողությունների հարթակ, ինչի արդյունքում Հայաստանի ներսում անվտանգային մարտահրավերները կհագնանան, բայց ավելի կարևոր է, որ դրա արդյունքում մեծ հավանականությամբ կհագնանան նաև արտաքին մարտահրավերները եւ այս ամեն ինչի հետևանքները կարող են լինել անկանխատեսելի։ Այդ է պատճառը, որ ըստ էության մերժում ստանալով խորհրդարանական ընդդիմությունից եւ ընդհանրապես ընդդիմությունից մենք որոշեցինք վերադառնալ ճանապարհային նոյեմբերի 18-ին իմ հրապարակած ճանապարհային քարտեզի բնականon իրագործմանը եւ ինչպես պայմանավորվել ենք մինչեւ հունիս այդ ճանապարհային քարտեզը կիրականացվի, հունիսին կամփոփենք արդյունքները եւ որոշում կկայացնենք հետագա անելիքների վերաբերյալ։ Այսինքն ընտրությունների հավանականությունը պահպանվում է։ Գիտեք, էլի մենք երբեք, տեսեք, մենք չասեցինք չէ, որ չէ։ Ընտրություններ պետքա լինեն պարտադիր։ Նույն կերպ մենք չենք կարող ասել չէ, որ չէ, ընտրություններ չպետք է լինեն։ Բայց խնդիրն այն է, որ շատ կարևոր է, օրինակ ինչու որոշում չկայացնել միակողմանի խորհրդարանական մեծամասնություն կառավարություն ֆորմատով իրականացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որովհետև եթե քաղաքական դաշտի կամ ընդդիմության մեծ մասը մերժում է այդ օրակարգը, ընտրություններ անելու իմաստը կորում են պարզապես, որովհետև մեր առաջարկներ սահմանադրությամբ եւ օրենքներով նախատեսված ձևով դիմել ժողովրդին։ Բայց ըստ ամենայնի այն քաղաքական ուժերը, որոնք ամբիոններից ամենավերջին վիրավորանքներն են հղում ժողովրդի հասցեին, նրանք պարզապես տեսնում են, որ դա իրենց համար ձեռնտու ճանապարհ չի եւ շարունակում են գնալ ռադիկալացման ուղիով։ Եվ եթե մենք տեսնենք, որ կա հնարավորություն ձևակերպել համաձայնություն, յետ պատերազմական քաղաքական իրադրությունը հաղթահարելու շուրջ, մենք իհարկե այդտեղ ինչպես ասում են, երկու ոտքը մի կոշիկի մեջ չենք դնի։ Այս մթնոլորտի լիցքաթափման այլ գործիք տեսնում եք դուք։ Գիտեք, մթնոլորտի լիցքաթափման հաջորդ գործիքը ճանապարհային քարտեզի արդյունավետ իրագործումն է։ Եվ ես կարող եմ արձանագրել, որ ճանապարհային քարտեզը նոյեմբերի 18-ին իմ կողմից հրապարակված բավականին հաջողությամբ իրականացվում է։ Մենք այս պահի դրությամբ շուրջ 17 ծրագիր ենք իրականացրել, ընդ որում շատ կարևոր եմ համարում արձանագրել, որ այսօրվա դրությամբ մենք Արցախում շուրջ 23 միլիարդ դրամի ծրագիր ենք իրականացրել, որը վերաբերվել է ամենատարբեր ոլորտին, հիմնականում սոցիալական աջակցության եւ պետական աջակցության ոլորտին, Արցախի պետական կառույցների եւ ընդհանուր փաթեթը, որը ընդունված է այս պահին եւ որը պետք է իրականացվի, Արցախում կհասնի շուրջ 50 միլիարդ դրամի,
Նաև Հայաստանում ենք ծրագրեր իրականացնում Սյունիքի մարզում, շատ կարևոր եմ համարում մեր պատերազմից տուժած ընտանիքների սոցիալական աջակցության ծրագիրը, շատ կարևոր եմ համարում պատերազմի հետևանքով հաշմանդամություն ձեռք բերած մեր զինվորներին աջակցելու ծրագիրը, վիրավորվածներին աջակցելու ծրագիրը, այն ծրագիրը, որով մենք պատերազմին մասնակցած մեր եղբայրներին ու քույրերին կամ նրանց ընտանիքի անդամների մեկ կիսամյակի ուսման վարձի փոխհատուցում ենք իրականացնում, առաջիկայում մենք հիմա քննարկում ենք լայնածավալ հիպոթեկային ծրագիր ընդունելու հարցը Արցախում եւ Հայաստանի սահմանամերձ գյուղերում եւ շատ կարեւոր եմ համարում դատաիրավական համակարգի բարեփոխումները, որը մենք վճռականորեն իրականացնում ենք եւ շատ կարեւոր է, որ ըստ էության տեսեք ինչ է տեղի ունենում տնտեսությունը եւ տնտեսությունը արձագանքում է մեր իրականացրած միջոցառումներին փետրվարի առաջին 20 օրերի տվյալներով մեր երկրում առևտրաշրջանառությունը շուրջ 44 միլիարդ դրամով գերազանցել է 2020 թվականի փետրվարի առաջին 20 օրվա ցուցանիշը, դա 13%-ով ավել է։ Խնդրում եմ հաշվի առեք, որ նախորդ տարվա փետրվարին դեռ կորոնավիրուսի համաճարակը տնտեսական նեգատիվ ազդեցություն չէր բերել եւ նախորդ տարվա փետրվարը իր հերթին շատ լուրջ աճ էր արձանագրվել 2019 թվականի փետրվարի նկատմամբ, որը, այսպես ասած, շատ լուրջ տնտեսական վերելքի ժամանակաշրջան էր։ Իսկ քաղաքական իրադրության հետ կապված ես կարծում եմ այլ ճանապարհ, քան երկխոսությունը, քննարկումները, ընդհանուր օրակարգի եւ ռազմավարական օրակարգի ձևակերպումը չկա, ինչը մեր ճանապարհային քարտեզի անբաժանելի մասն է, եւ մենք այս ընթացքում նաեւ քաղաքական քննարկումներ, կոնսուլտացիաներ ենք ունեցել, հաջող եւ անհաջող, բայց մենք այդ ճանապարհը իհարկե պետք է շարունակենք։ Մի քիչ տարօրինակ չէ, որ ձեր նշած քաղաքական ռադիկալությունը դրսևորվում է հատկապես այն ուժերի կողմից, որոնց մերժել է հեղափոխություն ժամանակին։ Ավելի կոնկրետ ասեմ, կարծես թե տպավորություն է արդեն վերջնական, որ այդ ընդդիմության այդ սեգմենտը կգլխավորեն նախկին նախագահները, երկրորդը եւ երրորդը։ Գիտեք, ես մի փաստի վրա կուզենայի ձեր ուշադրությունը հրավիրել, կառավարության նկատմամբ վերաբերմունքը ձեր նշած շրջանակների, ովքեր այսօր շատ ակտիվ են, պատերազմից առաջ եւ հետո չի փոխվել։ Այսինքն, եթե մենք տեսնենք, թե ինչ էին ասում նրանք պատերազմից առաջ, կտեսնենք նույն բանն են ասում պատերազմից հետո։ Այլ բան, որ այսպես ասած հիմնավորումներ, ձևակերպումներ են փոխվել, բայց մեծ հաշվով վերաբերմունքի փոփոխություն տեղի չի ունեցել։ Այդ վերաբերմունքի փոփոխություն այդ վերաբերմունքը արձանագրվել է 2018 թվականին, 2019 թվականին, 2020 թվականին պատերազմից առաջ։ Ի վերջո կան քաղաքական ուժեր, ովքեր կառավարության այսօր կառավարության հրաժարականը պահանջող, ովքեր կառավարության հրաժարականը պահանջել են արդեն 2018 թվականի հունիսին, 2018 թվականի հուլիսին։ Երբ երկրորդ նախագահը ասում է, որ եթե ես լինեի պետության ղեկավարը, մենք այս պարտությունը չէինք կրի, ինչ հիմնավորմամբ է դա ասում։ Գիտեք, կարող է ասածս մի քիչ զավեշտալի թվալ, բայց ցանկացած ոք, ով 2020 թվականի սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբերին չի եղել Հայաստանի ղեկավար, կարող է այդ նույն բանը ասել։ Եվ դա ոչ մեկ հակառակը չի կարող ապացուցել։ Հարցն է, ցանկացած ոք, անկախ կենսագրությունից, անուն, ազգանունից, կարող է ասել, այ որ եթե ես լինեի, Ադրբեջան չէր համարձակվի հարձակվել։ Մենք չէինք պարտվի եւ այլն եւ այլն։ Բայց նաեւ մենք պետքա
իրապես հասկանանք պարտության խորքային ծագումնաբանությունը։ Շատ լավ, եթե սա պարտություն է, որը ծագել է 2 տարվա կամ 2 ամսվա ընթացքում, եկեք արձանագրենք եւ ապացուցենք դա։ Իդեպ ապացուցելու մասով ինչ հավանականություն եւ հնարավորություն կա ապացուցել, բարձել, դիտարկել պատերազմի մասին ողջ ճշմարտությունը։ Այդ գործընթացը հիմա տեղի է ունենում։ Եվ թե Պաշտպանության նախարարությունում, թե զինված ուժերի գլխավոր շտաբում տեղի ունենում վերլուծական աշխատանք, որը շատ կարևոր է։ Իհարկե նաև տեղյակ եք, որ 1000-ից ավել քրեական գործ կա ամենատարբեր առիթներով, սա չի նշանակում, որ բոլոր այդ 1000 գործերով գործերը կգնան դատարան եւ դատավճիռ կլինի, բայց ես նկատի ունեմ, սա ուսումնասիրության գործընթաց է, որը արդեն տեղի է ունենում։ Վերադառնալով իմ նախորդ հարցին, տեսեք, օրինակ, բայց կան փաստեր, որոնք հրապարակային են եւ որոնց կարող ենք դիտարկել։ Օրինակ 2019 թվականին 2018 թվականի համեմատ, այսինքն առաջին անգամ մեր կառավարությունը ներկայացրել է պետական բյուջե եւ շուրջ 23%-ով պաշտպանական ռազմական ծախսերը ավելացել են Հայաստանի Հանրապետությունում շուրջ 50 միլիարդ դրամով։ Մենք մեր առաջին գործողություններից մեկը եղել է հենց զինված ուժերի մարտունակության բարձրացումը։ Որովհետև գիտեիք, որ պատերազմը անխուսափելիորեն հասունանում է։ Գիտեք, եթե այսօր կարող ենք հետահայացնել եւ տեսնել, թե օրինակ ինչ էր ասում մերժվածը 2018 թվականի ապրիլին։ Նա ասում էր, որ ըստ էության ասում էր, որ բանակցային գործընթացը կանգնած է եւ որ այլևս մենք չպետք է հույս ունենանք, որ Ադրբեջանը ռազմական ճանապարհով չի փորձելու լուծել հարցը։ Այսինքն փակուղում է բանակցային գործընթացը եւ այլևս հույս չպետք է ունենալ, որ Ադրբեջանը չի հարձակվելու, այսինքն միջևերտ դեռ կարելի է հույս ունենալ, բայց դրանից հետո այլևս չի կարելի հույս ունենալ։ Բայց եկեք ընդհանուր առմամբ նայենք Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացին, թե մենք ինչ փուլերով ենք անցել։ Ներողություն, այստեղ մի նրբություն չմոռանանք եւ գանք ձեր ասացին։ Երկրորդ նախագահը նաեւ ասում էր, որ մենք գալիս եմ ռազմական բյուջեում թողել ենք ծրագիր անօթաչու սարքերի գնման, հիմա թվականակը ճիշտ չեմ հիշում, դա ինձ համար նորություն էր, իսկ ձեզ համար, որ դուք այդ գնումը պետք է կատարեիք 18-ից 20 ժամանակահատվածում։ Գիտեք, սպառազինության եւ տեխնիկայի գնման պլանի մեջ ոչ մի փոփոխություն տեղի չի ունեցել։ Եվ նրանք, ովքեր պնդում էին, թե նման փոփոխություն տեղի ունեցել է, իրենք հենց հրապարակային իրենց ասածը հերքել են։ Բայց շատ կարևոր է արձանագրել, իսկ ինչ է ասել գլխավոր շտաբի նախկին պետը։ Շատ լավ, մենք գրում ենք, որ պետքա գնենք։ Իսկ ով է, որ մեզ վաճառելու է այն որակյալ տեխնիկան, որը մեզ անհրաժեշտ է։ Սա նույնպես կարևոր հարց է։ Եվ այդ տեխնիկան ձեռք բերելու ճանապարհին արվում են քաղաքական եւ դիվանագիտական քայլեր, որոնք կարող են միանշանակ չընդունվել դաշնակիցների եւ բարեկամների կողմից եւ այլն եւ այդպես շարունակ։ Ես նկատի ունեմ եւ շատ կարեւոր արձանագրում, օրինակ տեսեք, իմ վարչապետ ընտրվելուց հետո ես ինչպիսի քայլեր եմ ձեռնարկել բանակի եւ զինված ուժերի նկատմամբ։ Ես վարչապետ եմ դարձել հեղափոխությամբ եւ ամենապահպանողական քաղաքականությունը ես վարել եմ զինված ուժերի ոլորտում։ Պաշտպանության նախարար եմ նշանակել մի մարդու, ով
մերժվածի իշխանության օրոք երկար տարիներ եղել է պաշտպանության նախարարի առաջին տեղակալ եւ միակ մարդն է եղել, որ 2018 թվականին մերժվածի կառավարությունում ունեցել է նախարարի կարգավիճակ եւ իմ կառավարությունում նույնպես շարունակել է ունենալ նախարարի կարգավիճակ։ Ձեր նշած պահպանողականությունը այսօր շատերը չեն ողջունում։ Չէ, բայց ամենայն դեպս զինված ուժերի ոլորտում եւ ես Իսկ ինչն էր ձեզ ստիպել այդ քայլը։ Որովհետեւ ես կարծում էի, որ այսպիսի ռազմաքաղաքական իրավիճակում, որ մենք ունենք, բանակում հեղափոխական միջամտություններ անելը կարող է շատ նեգատիվ հետևանքների բերել։ Ես նկատի ունեմ, որ այն բանակը, որ մենք ունեցել ենք 2020 թվականին, դա նույն բանակն է, որ մենք ունեցել ենք 2018 թվականին, այն տարբերությամբ, որ այստեղ բարձրացվել են աշխատավարձեր, սպայական կազմի եւ շարքային կազմի, որ ռազմական ծախսերը աճել են 20 եւ ավելի տոկոսով, մի տարում ռազմական ծախսերը 20%-ով աճել են։ Եվ մենք լուծել ենք բազմաթիվ հարցեր, սկսած կենցաղայինից, կներեք արտահայտությանս, վարտիկից սկսած մինչև սնունդ, սպառազինություն եւ այդպես շարունակ։ Եվ իմ կանխավարկածը զինված ուժերի գործունեության եղել է այն, որ այդտեղ քաղաքական եւ հեղափոխական միջամտություններ ընդհանրապես պետքա չլինեն։ Բայց տեսեք հետագիծը ուր է տանում։ Դուք այսօր ունեք պաշտպանության նախարարի ձերբակալված խորհրդական կոռուպցիայի մեջ մեղադրանքով։ Գիտեք, ես ուզում եմ ասել, որ այդ առիթով քրեական գործերը հարուցվել են դեռևս 2018 թվականին։ Եվ այսօր շատերը հարցնում են, այդտեղ հեղափոխական փոփոխություններ չեն կարել։ Որովհետև նույն զենքի մատակարարման ոլորտում, չնայած եղել են ամենատարբեր քննադատություններ, ելի հեղափոխական փոփոխություններ չեն կարել։ Որովհետև մենք նախ 2018 թվականին եղել են Հիմա էլ գտնում եք, որ ճիշտ է կարել, որ չէ կարել։ Հիմա ես կներկայացնեմ 2018 թվականի դրությամբ եղել են ահռելի մեծ գումարների պայմանագրեր, որոնք իրականացված չեն եղել։ Եվ եթե մենք բոլորին ձերբակալեինք, այդ տասնյակ միլիարդների ճակատագիրը կմնար անհայտ։ Մենք խնդիր ենք դրել, պարտադրել, որ մատակարարումները իրականացվեն։ Եվ երկրորդը, եթե կա զենքի մատակարարման վատ խողովակ, այդ զենքի մատակարարման վատ խողովակը չի կարելի փակել, քանի դեռ դու չունես մատակարարման թեկուզ մի փոքր ավելի կամ թեկուզ նույնպիսի վատ խողովակ կամ մի վատ խողովակը փոխարինել մի այլ վատ խողովակով, իսկ ինչա տեղի ունենալու այդ ժամանակաշրջանում, որտեղ դա այդպես չի, չէ՞ որ միանգամից ինչ-որ մի ժամանակ դատարկ կա մնալու։ Իսկ ով է երաշխավորը, որ այդ դատարկության շրջանում չէ, որ սկսվելու է պատերազմը։ Բայց գոնե կփակեք կոռուպցիայի ճանապարհը, եթե կա այդ կասկածը։ Մենք հենց 2018-ից ի վեր բանակի կոռուպցիոն մեխանիզմների հետ կապված տասնյակ քրեական գործեր են հարուցվել եւ դրանց նպատակը եղել է իրավիճակը շտկելը։ Գիտեք, բանակում այնպիսի խնդիրներ են եղել, որոնք պետքա չլինեին, սկսած նրանից, որ երբ որ զինվորներին արձակուրդ են տալիս եւ գումար են տալիս, ասում են դու պետքա, այսինքն գումարը չեն տալիս, ասում են մեքենա կգա, քեզ կտանի, օրինակ։ Այսինքն այս կարգի խնդիրներ են եղել եւ այս կարգի խնդիրները նաեւ էական ազդեցություն են ունեցել
բանակի շուրջ մթնոլորտի վրա եւ ես ասել եմ, որ բազմիցս եմ ասել, որ բանակը մեր երկրում ունի անառարկելի հեղինակություն եւ մեր խնդիրն է, որ բանակում ծառայության հեղինակությունը, որը անհամեմատցածր է բանակի հեղինակությունից, հավասարեցնել բանակի հեղինակությանը։ Դե քանի որ բանակից ենք խոսում, Սերժ Սարգսյանն ասում է, ես զարմացած եմ, թե ինչու պատերազմի 3-րդ կամ 4-րդ օրը Իսկանդերը չի կրակել։ Այդ ակնարկը ձեզ է հասցեագրված։ Այդ ակնարկը գուցե հասցեագրված է նաև ինձ, բայց կարծում եմ մերժվածը պետք է որ բազմաթիվ հարցերի պատասխան իմանա եւ չտա հարցեր, որոնց պատասխանը ինքը գիտի։ Իսկ գուցե պատասխանեն, իսկ ինչու կրակած Իսկանդերը չի պայթել, կամ պայթել է 10%-ով, օրինակ։ Այդպես էլ է։ Չգիտեմ։ Նորություններ։ Հետաքրքիր նորություններ։ Դե 80-ականների զենք էր գուցե։ Դե Սերժ Սարգսյանը ասում է նաև, ես իշխանությունը ընդհանրապես Նիկոլ Փաշինյանին չեմ փոխանցել, այլ Կարեն Կարապետյանին։ Ինձ համար նորություններից մեկն է։ Բայց մերժվածը ով էր, որ մի հատ էլ իշխանություն փոխանցեր ինչ որ մեկին։ Ինչի մանավանդ։ Ինքը որոշում էր, թե ում պետքա փոխանցի, ժողովուրդն է որոշում փոխանցի։ Կամ ես երրորդ անգամ առաջադրվել էի, որ իրագործեի Լավրովյան պլանը, հետաքրքիր ակնարկ է նաև սա։ Իսկ ինչ էր խանգարում դա անել դրանից առաջ։ Դե փորձել են չի ստացվել երևի։ Իսկ որտեղ է երաշխիքը, որ պիտի փորձեր դրանից ստացվեր դրանից հետո։ Կամ ինչն էր խանգարում ազգային ժողովի ամբիոնից դա հայտարարել։ Ուրիշ բան էր հայտարարվում, որ հույս չկա։ Բանակցային գործընթացից հույս չկա։ Եվ ամեն վարքյան կարող է սկսվել պատերազմ։ Իսկ այդ վարքյանին 2018 թվականի գարնան այդ վարքյանին ինչքան արկ կար մեր բանակի զինանոցում։ Կարելի է ասել այ որ 3 օր էլ ձգեի Ղարաբաղի հարցը կլուծեի, բայց ի վերջո պատմություն կա։ Ի վերջո պատմություն կա եւ այդ պատմությունը բոլորի աչքի առաջ է տեղի ունեցել։ Երբ որ այդ մարդիկ իշխանության էին գալիս 1998 թվականին, նրանք ասում էին, որ անթույլատրելի է տարածքներ հանձնելու եւ փուլային տարբերակով հարցը լուծելու որևէ մոտեցում։ 98 թվականից հետո էլ չի եղել բանակցային մի այդպիսի մոդել, որտեղ հստակ ձևակերպված չլինի 7 տարածքների վերադարձը Ադրբեջանին։ Սա որպես նվազագույն պայման։ Եվ բանակցային բոլոր փաստաթղթերը ձևակերպված են եղել հենց այդպես, որ հարցի կարգավորման նպատակն է 7 շրջանների վերադարձը Ադրբեջանին։ Սկսել է դրանից։ Իհարկե խոսք է եղել նաև Արցախի կարգավիճակի մասին։ Բայց ինչ կարգավիճակի հեռանկարներ են գոյություն ունեցել։ Սա է ամենակարևոր հարցը։ Դե կարգավիճակի մասին Սերժ Սարգսյանը նաև ասում է, որ եթե ապրիլյան քարորյան երկար էր, մենք անպայման կճանաչեինք Արցախի անկախությունը։ Եվ զարմանում, թե ինչու նույնը չի արվել արդեն 44 օրյա պատերազմի ընթացքում։ Գիտեք, ինչքան երկար էր։ Հիմա գիտեք, այդ բաները այդպես ասելը, էլի գուցե թե իսկ 2016 թվականի համար էլ 4 օրն էր պատերազմի, շատ երկար։ Որովհետև պետք է արձանագրել, իսկ այդ քայլը իրավիճակը ավելի լավը կդարձներ, թե իրավիճակը ել ավելի կվատթարացներ։
Կամ եթե ճանաչել, տեսականորեն ցանկացած պահի էլ կարելի է ճանաչել։ Այդ դիսկուրսը միշտ էլ եղել է։ Վերջին 15 տարում այդ դիսկուրսը եղել է, վերջին 10 տարում այդ դիսկուրսը եղել է։ Մի մասը մտածում է, որ պետք է պատերազմի ընթացքում ճանաչել, մյուս մասը մտածում է, որ պետք է պատերազմից առաջ ճանաչել, երրորդ մասը մտածում է, որ պետք է պատերազմից հետո ճանաչել, իսկ խնդիրը այն չի, թե Հայաստանը կճանաչի Արցախի անկախությունը, թե չէ, հարցը այն է միջազգային հանրությունը կճանաչի Արցախի անկախությունը, թե չի ճանաչի։ Եվ վերջապես հեղափոխությունը հակաղարաբաղյան շարժում էր արտահայտությունը։ Գիտեք, եթե որևէ մեկը ասեր, որ հեղափոխությունը չափից ավելի պրո-ղարաբաղյան էր եւ այնքան Ղարաբաղի նկատմամբ այնքան սեր եւ գորովանք կար այդ հեղափոխության մեջ, որ գուցե շատ հարցեր, որը խանգարում էր շատ հարցերի նայել, այսպես ասած, գետնին կպած, դա գուցե թե շատ քննարկելի տարբերակ կարող էր լինել։ Եվ իրականությունն էլ դա ցույց տվեք։ Եկեք տեսնենք, թե 2018 թվականից հետո մենք ինչ ծրագրեր ենք իրականացրել եւ պլանավորել Արցախում։ Ինչ ենթակառուցվածքային ծրագրեր ենք նախապատրաստել իրականացնելու Արցախում։ Էլի եմ ասում, եթե օրինակ մեր քաղաքական թիմին մեղադրեն նրանում, որ մենք Արցախը սիրել ենք եւ սիրում ենք այնքան, ինչքան թույլատրելի չէ քաղաքական իշխանության համար, այդ քննադատությունը գուցե թե կարելի կլիներ արդարացված եւ օբյեկտիվ համարել։ Նոյեմբերի 9-ի գիշերը դուք ինչ եք դիտարկում։ Դա զանգվածային անկարգություն էր, ինչպես շատերը նկատում են ձեր հակադիր ճամբարից, թե այնուամենայնիվ հեղաշրջման փորձ։ Գիտեք, այդ գործի քննությունը շարունակվում է եւ տասնյակ մարդիկ փախուստի մեջ են եւ փնտրվում են իրավապահ մարմինների կողմից, այն որ այդտեղ շատ քաղաքական գործողանցիկ ներգրավված են եղել եւ եթե հետահայաց վերլուծենք նույնիսկ այսօր նրանց կողմից կիրառվող հռետորաբանությունը, գուցե դա պարզ է եւ այն ինչ տեղի ունեցավ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի հետ ըստ էության սպանության փորձ, գուցե թե Հայաստանի ղեկավարությանը ֆիզիկապես ոչնչացնելու փորձեր եւ դրա նպատակը թերևս ոչ միայն ուղղակի իշխանության հարցը լուծելներ, այլև ամենատարբեր ճշմարտություններ Ղարաբաղի հարցի շուրջ հավերժորեն ոչնչացնելը։ Բայց փառք Աստծո այդ ճշմարտությունները կան, իհարկե գուցե ոչ թե գուցե այլ պետական գաղտնիքի ձևով, բայց դրանք կան եւ չի հաջողվի ոչնչացնել դրանք։ Այդ անկարգությունների գործով չկան ձերբակալվածներ։ Իհարկե կան ձերբակալվածներ, կանոնավորվածներ, ինչքան ես գիտեմ, մի հատվածով գործը գնացել է դատարան, շատ մանրամասներով տեղյակ չեմ, բայց տեղյակ եմ, որ դատարան է գնացել արդեն առաջին գործը այդ կապակցությամբ։ Իսկ գոնե տեղյակ եք քաղաքական հետագիծը ուր է տանում։ Բայց դրանից բոլորն են տեղյակ, ազգային անվտանգության ծառայությունը տեսանյութ է հրապարակել եւ պատրաստել այդ մասին եւ գործողանձիկ եւ շրջանակները պարզ են։ Դե հիմա էլ կայծակնային ապստամբության ազատ կոչեր են հնչում եւ իշխանության արձագանքը կարծես թե համարժեք չէ այդ կոչին։ Ինձ հետաքրքրում է ձեր վստահությունը որտեղից է գալիս այստեղ, որ այդպիսի բան հնարավոր չի անել։ Գիտեք, նախ եկեք երկու բան արձանագրենք։ Իշխանությունը արձագանքում է օրինականության սահմաններում, ինչը գուցե թե այդքան էլ ընդունված չէ Հայաստանում հայտնի հանգամանքների բերումով, բայց իշխանությունը
արձագանքում է օրենքի եւ օրինականության սահմաններում եւ նույն ինչքան տեղյակ եմ ձեր նշած գործի հայտարարության կապակցությամբ հարուցված է քրեական գործ եւ տեղի կունենա քննություն, բայց ես չի ցանկանա, որ մենք ուղղակի քաղաքական հայտարարությունները խառնենք ապօրինի հայտարարությունների հետ եւ բոլորը ամեն ինչը նույն արշինով չափենք, որովհետեւ ի վերջո ժողովրդավարությունը նույնպես շատ կարեւոր է մեր երկրի համար եւ չի կարելի թույլ տալ, որ որևէ կերպ մեր կառավարության եւ իրավապահ համակարգի գործունեությունը հնարավոր լինի օբյեկտիվորեն ձևակերպել որպես քաղաքական կամ անձնական հետապնդում, դա իմ կարծիքով անթույլատրելի է, այլ բան, որ կան դեպքեր, երբ իրավապահ համակարգը ճշգրիտ արձագանքում է, սակայն դատական համակարգի արձագանքները առնվազն հարցեր են առաջացնում։ Բայց այնուամենայնիվ հանրային տպավորությունն այնպիսին է, որ Հայաստանում երևացող կամ անգամ չերևացող կապիտալի իշխանություն ավելի զորեղ է, քան ձեր քաղաքական իշխանությունը։ Փողը Հայաստանում միշտ եղել է իշխանության մաս։ Մեր իշխանության առանձնահատկությունն այն է, որ մենք ունենք օրենքով սահմանված լիազորություններ, եւ մենք չունենք փող, բառիս անձնական կամ խմբային իմաստով եւ իրականության մեջ սա գուցե թե իսկապես շատ հարցեր է առաջացնում եւ ստեղծում։ Օրինակ մենք ոչ ընդդիմություն եղած ժամանակ, ոչ էլ իշխանություն եղած ժամանակ փողով զանգվածային միջոցառումներ չեն կազմակերպել։ Ոչ միայն այն պատճառով, որ փող չենք ունեցել եւ չունենք, նկատի ունեմ խմբային փող, այլ որովհետեւ դա դեմ է ընդհանրապես մեր արժեքային համակարգին։ Մենք չենք պատկերացնում, ինչպես կարելի է մարդկանց տանել հանրահավաքի, սպառնալով, որ եթե չգնա հանրահավաքի, դրան աշխատանքից կազատեն։ Բայց իհարկե ձեզ հետ համաձայն եմ, որ մեր իրավապահ մարմինները այս դեպքերին պետք է արձագանքելու ավելի արդյունավետ ձևեր գտնեն, որտեղ այսպիսի ավանդույթ էլ չի եղել Հայաստանում, որ օրինակ կարող է գործատուն քրեական պատասխանատվության ենթարկվել պարտադրաբար աշխատողին, գործավորին հանրահավաքի տանելու համար։ Դա դիտվել է սովորական եւ նորմալ բան, այդ թվում իրավապահ համակարգի տեսակետից։ Եվ այստեղ է, որ այդ մեր իրավապահ մարմինները այդ պրակտիկան չունեն, որ գործատուին քրեական պատասխանատվության ենթարկեն գործավորին հանրահավաք պարտադրելու համար։ Բայց այդ պրակտիկան պետք է ներդրվի իհարկե։ Մի մեղադրանք էլ հիշեցի, որ մեր ձախորդությունների հիմնական պատճառը Հայաստանում պոպուլիստական իշխանություն ունենալն է։ Ինչ է նկատի առնվում պոպուլիստական իշխանություն ասելով։ Գուցե նկատի է առնվում, որ այսինքն ինչ Հայաստանում հաջողության գրավականը կոռումպացված իշխանություն ունենալն է, դա է նշանակում։ Թեզ է, բայց գիտեք ինչ, եթե ինչպես ասում են ծուռ նստենք, շիտակ խոսենք, ես շատ գուցե հրապարակային եմ ասել, որ Հայաստանում ցավոք սրտի մի կայացած ինստիտուտ է եղել։ Լիարժեք կայացած ընդամենը մեկ ինստիտուտ է եղել, եւ այդ ինստիտուտը եղել է կոռուպցիան։ Մենք եկել ենք հեղափոխությունից հետո միակ կայացած ինստիտուտը ոչնչացրել ենք Հայաստանում համակարգված կոռուպցիա։ Ու կանգ առել եւ ոչինչ։ Ու կանգնել շիվարած մնացել։ Կներեք այդ բառի համար։ Որովհետեւ Հայաստանում առանց կոռուպցիայի ոչ մի բան չի աշխատել։ Եվ մենք այդ օբյեկտիվ մեղադրանքա, որ մենք 2018 թվականի իշխանության գալով ոչնչացրել ենք երկրի միակ կայացած ինստիտուտը կոռուպցիա, որովհետև հիմա եկեք հետահայաց նայենք։
Ասում ենք դատաիրավական համակարգ։ Ասում ենք, չգիտեմ, սկսած շին թույլտվությունից ամեն ինչ դանդաղել է եւ տեղապետի վիճակի մեջ է հայտնվել, շատ բան։ Ինչու, որովհետեւ շարժիչ ուժը, որը ամեն ինչ առաջ է տարել, այդ միակ կայացած ինստիտուտը ոչնչացված է։ Ու պարզվել է, որ այն ինստիտուտները այն աստիճանի կայացվածություն չունեն, որ գոնե առանց կոռուպցիայի կարողանան աշխատել։ Որտեւ պետական կառավարման համակարգում մարդը, որը պետքա ստորագրի, ենթադրենք միլիոնների գործարքին ընթացք տալու հարցը, ինքը ստանում է 120,000 դրամ աշխատավարձ։ Եվ իրեն դրանից ավել ունենալ չի կարելի, որտեղ մեծ հավանականությամբ կձերբակալվի։ Հասկանալի է, հարգելի վարչապետ, բայց 3 տարի շիվարած մնալն էլ ընդունելի չէ։ Չէ, 3 տարի մենք շիվարած չենք մնացել։ Բա ուր է հեղափոխական օրակարգը այսօր։ Հեղափոխական օրակարգը իր տեղում է եւ ընդհակառակը դուք տեսեք ինչ լայնածավալ փոփոխություններ են տեղի ունենում դատաիրավական համակարգում։ 3 տարի անց։ 3 տարի անց։ Գիտեք ինչ, փոփոխությունները, բարեփոխումները իրենք պետք է լավ մտածված լինեն։ Որտեղ միշտ էլ հավանականություն կա, որ ունքը սարքելու փոխարեն աչքն էլ կհանվի։ Բայց նաև միաժամանակ մի զարմացեք, թե ինչու է ակտիվանում կապիտալի իշխանությունը այս ընթացքում։ Գիտեք, կապիտալի իշխանությունը ակտիվանում է, պասիվանում է, այս ընթացքում եղել է ամենատարբեր իրավիճակներ եւ մեր սկզբունքը պետք է լինի հետեւողականորեն շարունակել բարեփոխումների կուրսը։ Ի վերջո, եկեք տեսեք հետեւյալը, տեսեք մենաշնորհների վերացման դաշտում ահռելի փոփոխություններ են տեղի ունեցել։ Այն շուկաները, որտեղ որևէ կողքից որևէ մեկը չէր կարող մտնել, այսօր ազատորեն մարդիկ ներմուծում են ինչ ուզում են, արտահանում են ինչ ուզում են։ Եվ այս առումով այո, բարեփոխումների կուրսը գուցե այնքան արագ տեղի չի ունեցել, բայց օրինակ բանակի օրինակով ես ցույց տվեցի նաև թե ինչու։ Որովհետև միշտ եղել է այդ վակուումի առաջ կանգնելու մտավախությունը անվտանգային այս միջավայրում։ Բայց հիմա մենք ունենք իրողություններ եւ մենք պետք է բարեփոխումներին նոր ընթացք եւ նոր տեմպ տանք։ Այս իրավիճակը առաջին հերթին տնտեսական անկումը, որը իհարկե ոչ միայն պատերազմի հետևանք է, այլև կորոնավիրուսի ճգնաժամի, միջայլոց մենք մոռանում ենք, տեսեք մենք 2018 թվական մայիսին տեղի ունեցել, այսինքն հաղթել է հեղափոխությունը, եւ եղել է կառավարություն առանց խորհրդարանական մեծամասնության։ Եվ խորհրդարանական համակարգը անընդհատ տորպեդահարել է կառավարությանը։ Մեր կառավարությունը ունեցել է մեկ ամբողջական ոչ ֆորս մաժորային տարի 2019 թվականը։ Եվ եկեք տեսենք, թե ինչ իրադարձություններ են տեղի ունեցել 2019 թվականի ընթացքում։ Տնտեսական աննախադեպ աճ վերջին 10 տասնամյակի համար 2020 թվականի մարտից սկսվել է կորոնավիրուսի համավարակը, որը էլի եկեք հիշենք, վերադառնանք, թե ինչ ծավալի քննադատություններ կորոնավիրուսի ճգնաժամը համավարակը կառավարելու առիթով մեր կառավարության նկատմամբ։ Էլի եմ ասում, կային երկրներ, որոնց օրինակը ամենօրյա ռեժիմով կներեք արտահայտության մեր աչքն էին մտցնում ամեն օր, ամեն Աստծո օրը մի քանի անգամ։ Եվ մենք այն ժամանակ ասում էինք, որ մեր կանխատեսումներն են, որ բոլոր երկրները գալու են նույն իրավիճակի առաջ կանգնեն։ Եվ այն երկրները, որոնց օրինակը մեր աչքն էին մտցնում,
Այսօր կորոնավիրուսի համավարակի հետ կապված աղետալի վիճակում են ու ոչ մեկ չի հիշում դրա մասին։ Ոչ մեկ չի հիշում ինչ էին իրենք ասում 2020 թվականի հուլիսին, օգոստոսին եւ այլն եւ այսպես։ Աչքով չտանք մեր մոտ։ Իհարկե, էլի համաձայն եմ լիարժեք, որովհետեւ համավարակ է ի վերջո։ Ինքը չի կարելի իր ընթացքը կանխատեսել։ Բայց էլի ուզում եմ ասել, որ կարծում եմ, որ մեր կառավարությունը լավագույնս է կառավարել կորոնավիրուսի համավարակը։ Այո, մենք ունենք 3000-ից ավել մահվան դեպք կորոնավիրուսից։ Բայց որ երկիրն է, որ չունի։ Ուրիշներ շատ ավելին ունեն։ Այո, կան երկրներ, որոնք օրինակ մեզ հետ համատելի երկրներ, օրինակ հուլիսին իրենց մահվան թվերը 10 անգամ ավելի պակաս էին, քան մերը։ Բայց այսօր նրանք մահվան թվերով եւ դեպքերով շատ ավելի առաջ են վատ իմաստով, ցավալի է իհարկե, որ ստիպված ենք այսպիսի օրինակներ բերել, քան Հայաստանը։ Մեկ-երկու կարճ անդրադարձ եւ ավարտենք, հարգելի վարչապետ։ Հետպատերազմյան իրադրությունը փոխել է վերաբերմունքը Ամուլսարի նկատմամբ։ Իմ վերաբերմունքը չի փոխել, որովհետև ես այն կարծիքին եմ, ինչ կարծիքի եղել եմ մի տարի առաջ, եւ իդեպ ես ուզում եմ հիշեցնել, որ Ամուլսարի հետ կապված ես շատ կարևոր է համարում անվտանգային կոմպոնենտը, ասելով, որ մենք տեսեք պատերազմական իրավիճակի մեջ ենք, եւ երբ որ պատերազմը սկսի, տուրիստների հոսքը չի շարունակվելու մեր երկիր։ Եվ այդ ժամանակ մենք արժույթային խնդիրների առաջ կարող ենք կանգնել։ Եվ այդ իրավիճակում կոնկրետ հանքարդյունաբերությունն է, որ երաշխավորում է երկրի համար վալյուտային հոսքեր։ Եվ ժամանակը դա ցույց տվեց, բայց մյուս կողմից ես կարող եմ արձանագրել, որ մենք նաև կարողացանք պատշաճ կառավարել ֆինանսական շուկան եւ արդյունքում մենք հունվարին թողարկեցինք շատ հաջող եվրոպարտատոմսերի թողարկում ունեցանք, որը ամենահաջողված թողարկումն էր Հայաստանի Հանրապետության պատմության մեջ։ Այսինքն ավելի մեծ է հավանականությունը, որ այնուամենայնիվ հանքը կբացվի։ Այդպիսի հավանականություն կա եւ այո, կարող ենք ասել, որ մեծ է։ Մարտի 1-ի գործով դատավարությունը ձեզ չի զարմացնում։ Իհարկե զարմացնում է։ Տեսեք, ոչ միայն մարտի 1-ի գործով, դա ամենաակնառուն է, որ մենք ունենք գործեր, որոնք օրինակ ամիսներ արդեն երկար ամիսներ դատարանում են, բայց այդպես էլ դատաքննության փուլ չեն մտնում, որպեսզի հանրությանը այս տերմինի տարբերությունը մենք կարողանանք ներկայացնել, որն է դատաքննության փուլը, երբ որ սկսվում են հետազոտվել ապացույցները, թե լավ առաջադրված մեղադրանքը ինչքանով է հիմնավորված։ Մենք ունենք այսպիսի բազմաթիվ գործեր, ընդ որում շատ հայտնի անձանց ամբաստանյալների ներգրավմամբ, որոնք այդպես էլ դատաքննության փուլ չեն մտնում։ Ամիսներով դատա գնում եւ դեռևս քրեական գործը չեն բացել, տեսնեն ի վերջո մեջ ինչա գրած այդ։ Բա որևէ օղակ պետք է հարցնի դատարանին, ինչու է այսպես։ Կարծում եմ այո, եւ այստեղ եւ դատախազությունը, եւ արդարադատության նախարարությունը, եւ բարձրագույն դատական խորհուրդը, եւ ի վերջո ազգային ժողովը անելիք ունեն։ Եվ վեյթինգի գործիքը, որը ցավոք չկիրառվեց։ Գիտեք, իրականում վեթինգի այն գործիքը, որը հնարավոր էր Հայաստանի սահմանադրության պայմաններում կիրառվում է հենց այսօր։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը սկսել է եւ շարունակելու է բարձրաստիճան պաշտոնյաների, այդ թվում դատավորների գույքային իրավիճակի ստուգումը եւ ընդ որում այս գործիքը արդյունավետ դարձնելու համար մենք օրենսդրորեն հնարավորություն ենք տվել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին հասանելիություն ստանալ բանկային գաղտնիքների նկատմամբ։ Այսինքն, եթե որևէ դատավոր կոռումպացված է, որտեղ չենք կարող ասել բոլորը առանց բացառության կոռումպացված է, բայց եթե որևէ դատավոր կոռումպացված է,
այդ կոռուպցիան պետք է ունենա գույքային որևէ հետք։ Գույքային հետքը գտնելու մեխանիզմը բանկային գաղտնիքն է եւ ունեցվածքի վերաբերյալ պատկերացում կազմելու գործիքները տալը։ Մենք այդ գործիքները տվել ենք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին եւ եթե էլի գործիքները անհրաժեշտ լինեն, այդ գործիքներն էլ կտանք։ Էլ չեմ ասում, որ նոր ընդունվող դատավորների, նոր դատավորի կարգավիճակ ստացող անձանց վերաբերյալ այդ գործողությունը կրկնակի եռակի անգամ ավելի խորությամբ է իրականացվում։ Իսկ ինչու մյուսների նկատմամբ եռակի անգամ ավելի խորությամբ չի իրականացվում, որովհետև կա սահմանադրական արգելք։ Բայց նաև սա չի նշանակում, թե այդ process-ը այլընտրանքային եղանակներով օրինական ձևով իրականացնելու հնարավորություն չկա։ Եվ ես համոզված եմ, որ այդ հնարավորությունը կօգտագործվի։ Եվ վերջինը, մոտենում է մարտի 1-ը, ինչ որ բան որոշել եք։ Ինչ հետ կապված։ Մարտի 1-ի Մենք ինչպես միշտ մեր հարգանքի տուրքը կմատուցենք մարտի 1-ի մեր զոհերին եւ այդ օրը ինչպես կարգն է կնշանավորենք։ Շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար։ Ես եմ շնորհակալ։ Մեր զրուցակիցը այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանն էր։ Այսքանը հաջողություն։